Lipananie teilt ja nochmal Chorakire Gro, Lipananika Akazia Gamba der Rasmikara Tsunami Agine Virva, Zernat Nerusher Chaki Zimetsch, Gazmage Buchampo, Itashushi Gomide in Jerek, Rauda Jagum Pimetsch, de Unetsav Zernark. Lipananie wo Itai Kailer Nerung und Trutanenjet, Patman Hoskov Hantes Jegav, Lemi Pegormas Najoen Rita Taschian, Mornega del Dwavte, Hazenariotan Suninginis Kesatz, Lipananika Akazia Gamba der Rasmi Dasning, Darine Rude, wo Ocean und Tatskin, Lipanana Hayuchune, Neraria Rabda. Հայահոտ շրջանի երդասարդները ջիկ չխնայեցին շրջանը պաշտպանելու ամեն տեսակի վտանգները։ Այնուհետև Սերո Քելուգյան ասմունկեց Յամանթոյի «Ես երկելով գուզեմ մեռնել» բանաստեղծությունը։ Օրվան պատգամախոսն է Վիգեն Քուջանյան։ Աննկատել լվով, որ Սույն Ցերնարդը գմիդի հարկանքի դուրս մտածել բոլոր նահատակներուն նայվանոնց, որոնք իրենց բազմատեսակ զողողություններով նվիրվեցան հայկական թաղամասերու պաշտպանության դժվարին և անապահով աշխատանքներուն։ Քուջանյան հայտնեց, որ 15 տարի դեված պատերազմի ընթացքին հավաքապար թիմակրավեցին քաղաքական, ընկերային, տնտեսական և ապահովական լուրջ խնդիրներ։ Քուջանյան պատմական ակնարկ մնելեց պատերազմի ժամանակ երկրի մեջ տիրող դժվարգացության, ինչպես անկորձություն և դնդեսության խախտում, որուն իբրև հետևանք պետք էր հասնել ամեն տեղ և գադարել ամեն տեսակի կորձ, որպեսզի ժողովուրդը հույսով ապրի։ Անհիշատակեց շրջանեն երկու նահատակընկերներ՝ Ժոզեֆ Բիլեզիկջյանի և Գարո Քոլանջյանի անունները և ներկայացուց յուրական ճյուղին սակրական դվյալները։ Քաղաքացիական պատերազմի նահատակները միայն լիբանանայության նահատակները չեն, այլ համայն հայության, որով դեմ մեր տղակը գիտեին, որ լիբանանայությունը սփյուռքի սիրտն էր ու շրջանի հայության կայքայումով հայտադը մեծ վնաս կգրեր։ Այսօր էլ հայաբահբանման մարդահրավերները անփոփոխ են և դագավին քաղուտը մեծ կորձ ունի գադարելիք։ Մենք պետք է նույն ոգիով շարունակենք մեր նահատակներուն կորձը, եզրափակեց Վիգեն Քուջանյան։ Աբա Հարութ Լապաջյան մեկնաբանեց քեզի հարկանք և դաժանգրվում երկերը։ Ցերնագի ավարդին Ռաուդայի Մադրանհովի, Սևակ Կահանա Վասիլյան աղոտքով և բահբանիչով օրհնեց աղում մուտքին զետեղված հուշադախտագը, որ մեյ ետ նահատակներուն ընդանեգան բարակաները գադարեցին անոր կողազերծումը։